մենք ունենք հստակ ձևակերպած, թե մենք ինչպես պետք է լուծենք Ղարաբաղի հարցը։ Ես հիմա անկեղծ ասած հիմա բնական հարց կծակի, բա դուք որ գնացել եք բանակցություններ, դուք պատկերացում ունեք թե չունեք։ Ես բնականաբար ունեմ պատկերացում, բայց ես չեմ ուզում դա լինի իմ պատկերացումը, որովհետև ես էլի շարունակում եմ մնալ այն կարծիքին, որ Ղարաբաղի հարցի լուծողը ոչ մի նախագահ չի, ոչ մի վարչապետ չի, ոչ մի կառավարություն չի, Հայաստանի սեփականատերը Ղարաբաղի հարցի ամբողջ հայ ժողովուրդն է։ Եվ ամբողջ հայ ժողովուրդը պետք է հստակ ձևակերպի ինքը ոնց է պատկերացնում այդ հարցի հետ ինչ պետք է լինի։ Եվ մենք մի մեծագույն սխալ ենք գործել Երրորդ Հանրապետության ողջ պատմության ընթացքում։ Մենք փոխանակ ասենք Ղարաբաղի հարցի լուծման տարբերակները պետք է լինեն մեր նախընտրական քննարկումների բանավեճերի առանցքային դրույթներից մեկը, մենք հակառակն ենք արել, ասել ենք եկեք Ղարաբաղի մասին ընդհանրապես չխոսանք։ Դրա համար ձևավորվել է այս անորոշության ու կասկածի մթնոլորտը, բայց սա նաև ունի պրակտիկ նշանակություն, որտեվ երբ որ մենք կարողանանք ձևակերպել, թե ինչ ենք ուզում Ղարաբաղի հարցի լուծումից, և ինչու եմ ես ասում, որ այստեղ պետք է ձգտել համազգային կոնսենսուսի, որտեվ դա շատ կարևոր է, որ տեսեք, երբ որ ասում եմ, որ Ղարաբաղի հարցի սեփականատերը որևէ կառավարություն չի, վարչապետ չէ, դա համազգային հարց է, այդտեղից բխում է հետևյալ հաջորդ հարցը. Իսկ ազգը, ժողովուրդը և նրա յուրաքանչյուր ներկայացուցիչ պատրաստ է արդյոք կրել Ղարաբաղի հարցի կարգավորման որևէ տարբերակի պատասխանատվություն, յուրաքանչյուր անհատ, յուրաքանչյուր մարդ։ Ինչի համար եմ ասում։ Ասում եմ հետևյալի համար, որ օրինակ մենք ասում ենք, որ Ղարաբաղի հարցը պետք է լուծվի այս տարբերակով, մենք ասում ենք, որ Ղարաբաղի հարցը պետք է լուծվի այն տարբերակով, մենք ասում ենք, որ Հայաստանը պետք է լինի Ղարաբաղի անվտանգության երաշխավորը, և հաջորդ անգամ գալիս է հարց, շատ լավ, սիրելի հայրենակիցներ, ուրեմն մեր երեխաները պետք է գնան բանակում ծառայելու։ Եվ որ հարցը գալիս է այստեղ, ասում են, հոպ, իսկ կլինի իմ երեխան չգնա, հարևանի երեխան գնա, կամ իմ ու աղբորս երեխան չգնա, գնա հարևանի և իր աղբոր երեխան։ Սա պատասխանատվության մաս է, չէ։ Երբ որ գնում ենք, ասում ենք, որ անվտանգության մակարդակը պետք է բարձրացնել, և սրա համար պետք է ես, սրա համար պետք է պետական բյուջեի եկամուտները ավելացնել, սրա համար պետք է հսկիչ դրամարկային կտրոն խփել, ասում են, հոպ, իսկ կնի ես չխփեմ կտրոնը, թողեմ մեկը խփի կտրոնը, ես լիքը ուրիշ ավելի կարևոր հարցեր ունեմ լուծելու։ Եվ ես վերադառնում եմ այն տրամաբանությանը, որ մեր մեծագույն խնդիրն այ ազգային գաղափարախոսության կարևոր կոմպոնենտներից մեկը այն է, որ մեզնից յուրաքանչյուր արձանագրի, որ իր անհատական պահվածքը, իր անհատական վարքագիծը որոշիչ նշանակություն ունի երկրի, պետության, ազգի ամեն ինչի ճակատագրի գործում։ Որտեւ ԵԽԽՎ-ում, երբ որ հարցրին ասին, դուք ո՞նց եք պատրաստվում պայքարել կոռուպցիայի դեմ, ասի, իմ պատկերացրած առաջին քայլն է նա, որ ես ինքս անձամբ պետք է կոռուպցիայի մեջ ներքաշված չլինեմ։ Որտեւ երբ որ կոռուպցիայի մեջ ներքաշված լինեմ, երկրի վարչապետը կոռուպցիայի մեջ ներքաշված լինի, ինչ ուզում եք արեք, ուզում եք մի միլիարդ ծախսեք, բերեք, համակարգեր դրեք, ռոբոտներ շարեք, չի փրկի ոչ մի բան։ Իսկ եթե երկրի վարչապետը ներքաշված չի կոռուպցիայի մեջ, դա արդեն իրավիճակը առանց մեծ ծախսերի, չգիտեմ, 5%-ով, 10%-ով, 50%-ով, թե 70%-ով լուծում է։ Եվ հետևաբար, մեր բոլոր կուսակցության, մեր կուսակցության ծրագրից բանարի մեջ բերեցի, ուզում եմ ասեմ նաև հետևյալը, որ մեր կուսակցության, մեր գաղափարախոսության առանցքային դրույթը հետևյալն է, որ անհատական ջանքը և անհատի վարքագիծն է ամեն ինչի նախապայմանը։ Երկրի թե տնտեսական, թե քաղաքական, թե աշխարհական բոլոր հաջողությունների և անհաջողությունների պատճառը պետք է գտնել մարդու անհատական վարքագծի, անհատական ընկալման, անհատական մեր այն ծրագիրը, որով մենք այս ողջ քաղաքական պրոցեսը սկսել ենք, մենք ասում ենք, որ անհատի փոփոխությունն է հանրության փոփոխության թիվ մեկ ճանապարհը։ Որտեվ եթե որևէ մեկը ուզում է, որ հանրությունը, իրականությունը փոխվի, ինքը իրան պետք է կարողանա փոխել, ինքը իրան պետք է քննադատել։
Այսօր Հայաստանի Հանրապետությունում ինքնաքննադատությունը ինչքանով կենսունակ գործիք է։ Ինչքանով կենսունակ գործիք է։ Այս ամենակարևոր հարցն է, եւ մեզանից յուրաքանչյուրը ինչքանով է պատրաստ իր վրա վերցնել պատասխանատվությունը։ Հայ Միչայելոս, երբ որ ասում են ժողովրդավարություն եւ ավտորիտարիզմ, ստեղելա էլի նույն խնդրի, նույն բանի, նույն հարցին է վերաբերվում։ Որովհետև ավտորիտար կառավարման համակարգը ենթադրում է, որ քաղաքացին, ես բանը, ղեկավարը, ինքը ամեն ինչի համար պատասխանատու, ամեն ինչը որոշում է, սրանից ամեն ինչ կառավարում է։ Ժողովրդավարության իմաստը այն է, եւ հեղափոխության, ժողովրդական հեղափոխության իմաստն այն է, որ մեզնից յուրաքանչյուրը, ես չեմ ասում, բոլորը նույն մակարդակի պատասխանատվություն ունեն։ Պարզա, վարչապետը, նախարարը, պատգամավորը, առաջի պատասխանատվությունը իրանն է, բայց միջև այս պատասխանատվության զգացումը բոլոր քաղաքացիների մոտ չարտնանա, մենք լուրջ փոփոխություններ չենք ունենա, բայց մենք ունենք լուրջ փոփոխություններ, ինչի՞, որտեղ այդ անհատական պատասխանատվության զգացումը Հայաստանի Հանրապետության քաղաքացիների 99%-ի մոտ արդեն արթուն է, եթե դեն չլներ, մենք հեղափոխություն չենք ունենա։ Եվ հետևաբար ես հիմա վստահ եմ, որ մենք շատ ճիշտ քայլերով գնում ենք առաջ, բանի առումով, վեկտորի առումով։ Իհարկե մենք կարող ենք բազմաթիվ բաստողումներ անել, սխալներ թույլ տալ, հիմա ես կարող եմ մի նախադասություն մի քիչ անզգուշ արտահայտեմ, եւ դրանից 3 ամիս Հայաստանի ներքաղաքական կյանքը այդպես էլ չխաղաղվի, ասենք ոչ մեկ չմտածի, որ հիմա մարդեր կարողա ասենք ենթադրենք, ուղղակի այդ մի բառը սխալ ասեց, բայց վեկտորի առումով ես համոզված եմ, որ ճիշտ են գնում, որտեղ ըստ էության, եւ ես գիտեմ, որ այդ մոդելին այսօր շատերը չէ, որ հավատում են Հայաստանի Հանրապետության, նույն տնտեսական փոփոխության մեր մոդելին, գիտեմ, որ տնտեսագետների, եթե չասած մեծ մասը, մի բավականին ստվար մասը չի հավատում դրան, բայց ես խնդիր չունեմ դրան, որովհետև գիտեմ, որ 2018 թվականի մարտի 31-ի դրությամբ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների 99.9%-ը չէր հավատում, որ էսա եկել են ընդդեմ, քայլելով էսա գայլելով, էսա ինչ են անելու։ Նույնն էլ հիմա է, եւ դրա համար ամենակարևոր տնտեսական փոփոխության մեջ, ինչպես նաեւ քաղաքական փոփոխության մեջ, ամենակարևոր բանը դա համոզմունքն է, քաղաքական գաղափարական համոզմունքը, եւ ես ուզում եմ ասել, որ ես այսօր համոզված եմ, որ մենք ինչպես քաղաքական հեղափոխության համար հնարավորություն ստեղծեցինք, այնպես էլ տնտեսական հեղափոխության համար ենք այդ, հա, Իմիչայելոս, ուզում կներեք, մի քիչ երկարեց, բայց ես շատ կարևոր եմ համարում ես խոսակցությունը։ Եթե ուշադրություն դարձրել եք, մենք, ես, մեր քաղաքական թիմը երբեք չի ասել, մենք հեղափոխություն ենք անելու 2018 թվականին, եւ Իմիչայելոս, երբ որ ասում եմ, մենք ասել ենք անհատի բանի, հանրության փոփոխությունը անհատի փոփոխությունից պետք է սկսի, եւ մեր կուսակցության ծրագրում գրված է հետեւյալ, որպեսզի չցիտեմ իմաստը ասեմ, կուսակցության ծրագրում գրած է, որ կուսակցության միանալու պահը, կուսակցության անդամը համարում է իր անձի վերափոխման գործընթաց, եւ ինքը առաջին գործողությունը, որ պետք է անի, պետք է ինքը իրան բանանի, ինքնահայեցման զբաղվի, եւ ինքնահայեցման, քաղաքական ինքնահայեցման այդ կետը որտեղ տեղի ունեցավ այդ փոփոխությունը, երբ որ մենք հասկացանք, որ մենք չպետք է երբեք ասենք, որ մենք անելու ենք հեղափոխություն։ Եվ այս քաղաքական գործընթացի ընթացքում, եթե ուշադիր եք եղել, ոչ մի անգամ մենք չենք ասել, որ մենք Հայաստանում հեղափոխություն ենք անելու։ Մենք ասել ենք, մենք ստեղծելու ենք հնարավորություն, որ եթե քաղաքացիները ուզում են այդ փոփոխությունը տեղի ունենա։ Եվ մենք հիմա էլի նույն բանն ենք ասում, մենք չենք տնտեսական հեղափոխություն անողը, այլ մենք հնարավորություն ենք ստեղծելու, որ եթե քաղաքացին ուզում է այդ տնտեսական հեղափոխությունը անի, անի այդ տնտեսական հեղափոխությունը։ Եվ ինչպես այն ժամանակ, սկսած 2013 թվականից, անընդհատ մեզ, ինձ ասում են, էլի պատասխանատվությունը իրանց վրայից գցեցին, էլի ամեն ինչ գցեցին, թողեցին քաղաքացու վրա, քաղաքական փոփոխությունների առումով, հիմա նույնը ասում են տնտեսական փոփոխությունների առումով։ Եվ դա մեզ համար ծանոթ խոսակցություն է։ Եվ մենք գիտենք, թե այդ խոսակցության հետ ոնց ենք
ապրելու, ոնց ենք քայլելու։ Այնպես որ այս առումով մեր պատկերացումը համապարփակ է եւ ամբողջական է եւ շատ կարեւոր կլիներ աջակցությունը այդ դետալների մեջ, ինչը ավելի ճիշտ անել, որպեսզի ավելի արագ եւ ավելի էֆեկտիվ հասնել այդ նպատակին։ Շնորհակալություն։